Բարե բոլորին, ուրեմն Ամերիկայում մտնում են ընտրությունները եւ այստեղ լավ այն է, որ կարող եք նախապես գալ ու այս նոյեմբերի 8-ի հիմնական ընտրություններին ընթառաջ արդեն երևի 2-3 շաբաթ առաջ բացվում է ընտրությունների կոչմա early voting, որ կարող ես գալ եւ ընտրել, ում ցանկանում ես, որտեղ նոյեմբերի 8-ին իհարկե հերթը շատ կլինի ու ոչ մեկ ցանկություն չունի գալու եւ հերթ կանգնելու, դրա համար նախապես են անում։ Ու այսօր մենք որոշեցինք գալ եւ նախապես ընտրություն կատարել, ես իմ ամենաառաջին անգամն է։ Ու պատրաստվելու համար իհարկե այստեղ ամենաառաջինը ասում են, որ դուք ծանոթանաք ձեր թեկնածուներին ու Հայաստանի նման չի, որ բերում են թղթերը, ասենք բնակարանում շատ տալիս են, չէ, այստեղ այդպես չի, հակառակը շահագրգռում են, որ դուք ինքներդ բացեք, կարդաք եւ այլն, այսքան ժամանակ ընդամենը մի անգամ են եկել ու մի թեկնածուի համար խոսած, կտեսնենք, որ բոլորի թեկնածուների անունները այստեղ ված, ընտրում ենք ոչ միայն նոյեմբերի 8-ի հետ սենատը, այլև շերիֆ, համայնքի, ուրեմն տարբեր թեկնածուներ, այս նահանգի համար, մի խոսքով բազմաթիվ ընտրություններ պետք է անենք այսօր, հեսա տեսեք, ասենք for NC House, մեկ ընդհանրապես դպրոցի համար, like school board, մեծը կոնգրես արդեն ցանթարապես շերիֆա, ոչ քանի բնականաբար հիշելու մի քիչ դժվար է, բայց մարդիկ գալիս են ու ընդհանրապես ընտրում են կուսակցությունից ելնելով, որովհետև իսկա մարդու չես կարող կարդա ծանոթան եւ այլն, դրա համար իրենք արդեն գիտեն դեմոկրատ ընտրում են դեմոկրատներին, հանրապետական հանրապետականներին, ես այստեղ երբ որ դու ստանում ես քաղաքացիություն, արդեն կարող ես ընտրվել, պետք է գրանցվես եւ այդ իրենց ընտրություններում եւ իրենք ես հարցնում են, թե դու ինչ կուսակցության հետ ես, դու քեզ առավելապես ուրեմն համապատասխանեցնում դեմոկրատներ թե հանրապետականներ, ու ստայ դմել արդեն ընտրություն անելը մի քիչ ավելի հեշտանում է, երբ որ իմանում ես, թե որ կուսակցության ես ավելի շատ կողմնակից։ Ես շենքում ընտրությունները տեղի ունենում, ցավոք ներսում չեն թողում նկարել, բայց նա ինչ հետաքրքիր է, դրսում մարդիկ կանգնած են ու իրանք միջը վերջի պահը իրանց թեկնածուին են ասում, որ կարող եք ցայն տալ, թուխն են տալիս, որտեղ արդեն թեկնածուի անունը նշած է, մի խոսքով ամեն ինչ անում են միջը վերջի պահը, որ դու կանանես այդ թեկնածուին ցայն տաս, ինչքան գիտեմ այդ տարբերությունը չի Հայաստանում, որտեղ Հայաստանում արդեն վերջին օրը այլևս ոչինչ չես կարող անել, բայց այստեղ փաստորեն չէ։ Ու այստեղ էսպիսի բան են դրել, I what he did you, ու մարդիկ գալիս են selfie են անում այստեղ, ու դեռ ավելին, այստեղ hashtag-եր ունեն, որ կարող ես գրել ու social media-ով տարածել, մի խոսքով ամեն ինչ անում են, որ ընտրությունը ուրախ անցնի։ Հետո էլ այսպիսի sticker են տալիս, I what he did early, ես չգիտեմ, բայց ամերիկայում բոլոր ուղակի պաշտում են sticker-ներ, ինչ-որ հետաքրքիր բան է։ Հիմա մի փոքր պատմեմ, թե ինչպես անցավ ընտրությունները, ուրեմն ներսում չէին թողում նկարել, ցավոք սրտի, բայց երբ որ գնում ես, սովորական մերի նմանելի անուն ազգանուն են հարցնում, որ դուք ստուգեն, հետո տալիս են թուղթ, որտեղ գրված է, որ դուք 18-ը բարձրեք եւ կարող եք, ուրեմն քվեարկել դուք պետք է այնպես ստորագրեք, որովհետեւ Ամերիկայում եթե դու ցածր ես 18-ից, ապա չես կարող քվեարկել, եթե ինչ-որ հանցանք ունես գործած, էլի չես կարող քվեարկել, եթե քաղաքացի չես, էլի չես կարող քվեարկել, ու այդ ամեն ինչը համարվում է ուրեմն հանցագործություն, եթե հանկարծ անես, դրա համար թուղթը տալիս են, որ դու ստորագրես, հետո ինքնից մի շատ մեքենաներ անցան, հետո դրանից հետո ուրեմն գնում ես քվեարկելու, տալիս են քեզ այդ ցուցակը, մի բազմաթիվ երկար ցուցակ, թե ում համար պետք է քվեարկես, այնտեղ դու ինքդ արդեն որոշում ես, ի՞նչն էր հիմնական տարբերությունը, որ քանի որ ես երեխայի հետ այնտեղ սեղան կար, որ կարող ես նստել, որպես խցիկ չկա, որ չես մտնում, ուրեմն սեղանին նստեցինք, իշխանությունից իրեն հարցնելու լրացրեցինք, ասեմ, բայց այսպիսի բան Հայաստանում օրինակ չէր կարելի անել, որովհետև դե ոնց որ ստացվում է, որ քեզ ասում են, չէ՞,
ում ընտրես, մի խոսքով է դեր հիմնական տարբերությունը, հետո ես ընդեղ բոլորին ասեցի, որ ես առաջին անգամն եմ ընտրում, ու ընդեղ մարդիկ սկսեցին, առաջին անգամ ընտրող, ուրա, ուրա, դե ամերիկյան վիճակները ուրախություն չէ։ Մի խոսքով այդ պահը շատ այդպես հաճելի էր, ու հետո դու ընտրում ես, այդ թուղթը վերցնում ես, տանում ես համակարգչի մոտ, իրանք սկանավորում են, և այլոց մայրիսիկը այդ սկանավորում են, ու դրանց հետո նոր ընտրությունը համարվում ավարտված։ Բացի այդ, գիտեք, Հելովինն է մոտենում, ձեզ ցույց տամ երկու տուն, որտեղ որ զարդարել են Հելովինով մեր թաղամասում, իհարկե այստեղ նայեք ուրվականների բաներ են փախել, իհարկե թունելն ու ծաղիկները, սա էլ մեկ ուրիշն է, էլ այստեղ ինչ-որ աստված իմ մարդիկ, շատ լուրջ եմ մի խոսքով պատրաստում Հելովինին, ինչը չէին ասի օրինակ իմ մասին, մոռացա պատմեմ, որ ես ընտրությունների ժամանակ, օրինակ ես մարդ ընդհանրապես ոչինչ չի արել, երբ որ հարցրեցին, որտեղից ես, ասեցի Հայաստանից էի, պարսվեց այնտեղ նստած կանանցից մեկի երեխայի դայակը ժամանակին հայ է եղել ու ասեց, ոյ, ինքան համով բաներ էր սարքում, միշտ երեխեքը, երեխեքի համար, ասեցի, հա, կա այդպիսի բանը, այդպես, հուսամ ձեզ հետաքրքիր էր, մի փոքր այլ տեսանյութ էր էսօր, բայց հուսամ ձեզ հետաքրքրեց, կհանդիպենք։